Երկրորդ հանձնարարականը բնական ռեսուրսների օգտագործման պահանջների խախտումների վերաբերյալ։ Բնական ռեսուրսների առանց թույլտվության կամ սահմանված չափականակներից ավել օգտագործման համար գործող պատժամիջոցների անհամաչափ խստության հետևանքով նման իրավախախտումները չեն կանխարգելվում և կրում են որոշ դեպքերում շարունակական բնույթ։ Ավելին, առանց թույլտվության կամ սահմանված չափականակներից ավել ռեսուրսների օգտագործումը անհավասար մրցակցային պայմաններ է ստեղծում ռեսուրս օգտագործողների միջև։ Հաշվի առնելով վերանշյալը, հանձնարարում եմ ՀՀ բնապահպանության նախարարին 2 ամսյա ժամկետում մշակել և կառավարության աշխատակազմ ներկայացնել առաջարկությունների փաթեթ բնական ռեսուրսների առանց թույլտվության կամ սահմանված չափականակներից ավել օգտագործման խնդրի կանոնակարգման վերաբերյալ ներառյալ ոլորտի հստակեցման ուղղված օրենսդրական նախաձեռնությունների փաթեթ։ Ըստ անհրաժեշտության հարցը նաև քննարկել շարգարգիր այլ մարմինների հետ։ Եվ երրորդ դիտարկում հարկային պարտավորության չափով արգելանքի կիրառման վերաբերյալ։ Վերջին ամիսների ընթացքում Պետական Եկամուտների Կոմիտեն և Կենտրոնական Բանկը հարկային մարմնի կողմից տնտեսվարողների գույքի և դրամական միջոցների արգելանքը պարտավորության հստակ չափով կիրառում ապահովելու նպատակով իրականացրել են անհրաժեշտ իրավական ակտերի նախագծերի մշակման աշխատանքներ։ Նշված իրավական ակտերի ընդունումը հնարավորություն կընձեռնի գործնականում նվազագույնի հասցնել հարկային պարտավորության չափը գերազանցող գույքի և դրամական միջոցների արգելադրման դեպքերը։ Հաշվի առնելով վերանշյալը, մենք ակնկալում ենք պետ եկամուտների կոմիտեի և Կենտրոնական Բանկի, ինչպես նաև շահագրգիռ այլ մարմինների կողմից, հնարավորինս սեղ ժամկետներում ապահովել անհրաժեշտ իրավական ակտերի ընդունումը և նոր մեխանիզմների իրագործումը։ Պարոն Հարությունյան, մենք ուր ենք հասել այս գործում։ Պարոն վարչապետ, համաձայն ձեր հանձնարարականին մեր և Կենտրոնական Բանկի կողմից մշակվել է արդեն պատասխան նախագիծ, որը մոտակա օրերը արդեն կստորագրվի և կմտնի կիրառության մեջ։ 1-2 օրվա մեջ կստորագրենք արդեն։ Ժամկետը օգոստոսի 1-ը ֆիքսած։ Շատ լավ։